համայնքում եք ապրում, ինչպես եք ձեր կենցաղը դասավորում, դժվար է, հեշտ է, ինչ խնդիրներ ունեք։ Խնդիրներ շատ շատ են, բայց այնա հարմարվում ենք ամեն ինչի հետ։ Ինչ խնդիրներ ունեք, օրինակ։ Վարկեր, հա, ինչքան վարկ ունեք։ 4 միլիոն։ Բարձր տոկոսներով եք վերցրել։ Չեք կարողանում հիմա վճարել։ 4% վարկի տակ ենք, ահա որ վիճակի ենք։ Վերցրել ենք մեքենա ենք գնել, որ ամուսինս աշխատանք է գնա։ Ու չի արդարացրել իրեն։ Աշխատանքը փակվել էր։ Մեքենան մնաց։ Մեքենան վառվեց։ Հետո ուրիշ վարկ վերցրեցինք, ուրիշ մեքենա վերցրեցինք։ Հետո ուզեցինք խոճկորներ վերցնենք, չստացվեց, որ անասնապահությամբ զբաղվենք։ Հա։ Հիմա ձեր տան եկամուտ ինչով եք ապահովում։ Հիմա ամուսինս նորելի աշխատանքի է, իր աշխատանքը վերականգնվել է, թեղուտ ՓՓ-ի մա աշխատում Վարդես գրուպը։ Նոր ընդեղամտել։ Նոր տեսնենք ինչա վարկի ուշացումներ ունենք, աշխատավարձը գանձվում է, շատ վատ վիճակում ենք։ Սև ցուցակ եք ընկա։ Չէ, սև ցուցակ չունենք, ուշացումները Տան միակ եկամտի աղբյուրը դա է, ուրիշ չունենք։ Անասնապահություն, այգեգործություն, անասնապահություն ունենք։ Մի քանի հատ։ Ինչ։ Ոչխարներ ունենք։ Ոչխարի։ Չէ, այգի մագի չունենք։ Եվ այդպես դժվար է սահմանամերձ գոտում, կրակոցներ շատ են լինում, լսում եք։ Լույսում է իհարկե, ոնց։ Համարյա ամեն օր կրակոցնին գա, բայց ոնց որ ասած ինձ ուժեղ կրակոցնի չի էլի։ Լինում է ամեն օր էլ սենսոր բանով ապրում ենք, որ լինում է ամեն օր էլ լինում է, բայց ինչ անենք, ուր գնանք։ Չեք վախենում գրակոցների։ Վախենում ենք, երեխաների համար ենք վախենում, ենք էլի կարող է։ Հարևանս ուր գնանք, հարևանս է, չկա գնալ։ Հարևանս տղեն է, աշխատում է Ղարաբաղ։ Որոշը որ լավն է, կա որ բատա տների վիճակը, մարդիկ կան որ կարողացել են, սարքեն մարդկանց չի կարողացել։ Որտեղ գնանք, ուր գնանք։ Մեր տուն տեղը ոնց որ թողնենք։ Ուր գնանք, որտեղ գնանք։ Ռուսաստանում ասենք արտերկրում աշխատանքը այդքան թափած չի, որ գնանք ընդեղ ինչ որ բանակ։ Էլի որոշ չափով կարմ ես օրվա քո հացը ստեղ վաստակես։ Էլի վաստակես։ Իսկ ձեր տուն։ Որ գիտենաք, մենք ստեղից գնանք մի ուրիշ տեղ ընդեղ։ Գյուղացի ենք, բայց ամեն ինչ առնում ենք, կարտոֆիլից հետ առնում ենք, կարկ ուտնել եք ավավահավ ու վիճակի։ Հա, մի փոքր խաղ ունենք, էդ էլ ջարդեց, ամեն ինչ առնով է։ Դուք երևի սովորել եք, հա, կրակոցների ձայնին արդեն սովորական է դարձել։ Երկու տարի կլինի, չէ՞ս հետա որ են մեր կողմնորեն աղջկան վակաց։ Հա, սեպտեմբերին 3 տարի, եթե չեմ սխալվում։ Զոհեր որ եղան։ Այո, եղավ, հա։ Մի քիչ վաղ, մինչև այդքան չնած դա էստեղի ստեղ հարսեմ, ուրիշ տեղից եմ եկել, մինչև 17 տարի աստեղ եմ, տեսած չեմ այդ ձևի դեպքերը, որ խաղաղ բնակիչների վրա կրակեն եւ զոհեր լինեն։ Այս դեպքում տենց դեպք չի եղել, որ ասենք նենց կրակեն, իշտ մահը կրակոցնի ելել, բայց Բերթավանում, հատկապես Բերթավան կրակոցնի չի ելել։ Ուղղակի այդ ժամանակ ապրել։ Իսկ վտանգ չկա, որ սահմանը անցնեք միամիտ, ոնց որ Կարեն Ղազարյանի դեպքում եղավ։ Եղել է այդպես դեպքեր, որ անցել են, բայց Կարենի դեպքը այդ է, ահա որ ոնց որ այն երեխին տեղի անտեղի զրպարտեցի, որ ինքը ոչ ռազվետ չի կարող եղել, ոչ մի բան այդտեղին, ոչ մի վայնի հետ կապված, ոչ մի բան չունի, որ այն երեխին տարանու տենց ծառայեցին 20 տարով էլի, որպես հիվանդ չի էլ ծառայել բանակը։ Բայց ադրբեջանական քարոշցության հետևանքով է իրենք տեսանյութային տարածել, որ զինծառայող են։ Իսկ այդպես էլ հանելուկ մնաց, թե ինչպես էր Կարենը հայտնվելը սահմանից այն կողմ։ Մնաց, ասենք, խոսակցություններ գնում էր, որ ինչ որ գրուպա է եկել Կարեն, չենք կարա ասենք, դա մենակ ինքը կիմանա, մեկ է ոնց են ասում վերևի աստվածը, ինքն ա եղել այդ գիշերվա ժամը 2-ին, ինքը կիմանա ոնց ա հայտնվել ընդդեմ։ Եթե դե որ ինքը հոգեկան շեղում էլ ա ունեցել, մարդ ես ամեն ինչ կարաս մտածես։
մի ասենք տենց խոսակցություն էլ ա գնում որ իբր թե մի հատ թուրք գերի կա չէ՞ մեզ մոտ այսինքն գերի ասում են ռազմիչիկների զույգ եւ բալիերը որ Ղարաբաղում իհարկե նրանք աֆիցեր էին սպանում եկե մի հատ զովերական գնացի տենց խոսակցություն էր գնում որ ինչ փրթե էս կարենին դրա համար են բռնել որ նրա հետ փոխեն բայց եթե էս տղեն վայնու հետ ոչ մի առնչություն չունի հնարավոր չի դա ուղակի ասես խոսեներա ուղակի լավ կներ էլի որ մի բան անեին ունես տղուն կարենային ինչ որ ձևով կամ ասենք մեղմ են կամ չգիտեմ հետ բերեն էլի բարեկամներ ճանաչում եք կարենի շփուկը իր մայրը ներողի չա շատ լավ ասավանիքա լավ մարդիկ են, խելոք, չգիտեմ էլի ազնիվ ապրող, իրանց քրտինքով, իրանց աշխատանքով, այդ երեխ են էլ էր, ճիշտ է ինքը հիվանդա եղել այդ երեխին, բայց ոչ մեկին ոչ մի վտանգ, ինքը ունեցել է հոգեկան շեղում, բայց այն երեխեն ոչ մեկին ոչ մի վատ բան չի արել, էլ արդեն ինքը նորմալ էր. Հա, վերջին տարին ոչ մի տարօրինակ պահվածք չի ունեցել. Բան չի եղել, ուղղակի թե ոնց ասած ասեցես հանել իրանք անմիջապես սահմանին մոտ է հա վերջին տունն է ինչ-որ հա վերջին տունն է եկել են տարել են թե ինքը ուղղակի անջատված մոմենտին գնացել է ոնց այլել դա արդեն մենակ իրան անհայտ է հա իսկ այդ առումով վտանգ չկա ձեր համար որ հողերը մշակելիս կամ որևէ դեպքում անպայման երոպել վտանգ կա իհարկե երեխաների համար այդ որ դաժե ուշ ժամանակ բառոտը փակված չինը վախում ենք անմիջապես ասում ենք ամեն ինչի վտանգ կա ամեն ինչի էլ սպասողական են դաժե Կարենի դեպքից հետո էլի այդքան բան չենք բայց հիմա ավելի առավել եւս Իսկ երեխաները վախենում են իրենք թե իրենք էլ են սովորել։ Փոքրը չէ, բայց արդեն մեկը մեծը մանկապարտեզիա գիտի արդեն ընդեղել են իրան ասում որ ես կոմ պիտի լինենք ամեն ինչի որ երեխայի ամեն մի թմփոցի էլ ասում կրակոցա մամա։ Նա արդեն իր հոգեբանության վրա դա էլ ավատ։ Բայց դա ինչ անենք, ուր գնանք։ Այդ չեք ասի իշխանություններից դուք ինչ ակնկալիք ունեք, ինչ փոխանցենք մենք ձեր անունից իրենց։ Որ աշխատանք բացվի։ Աշխատատեղ բացվի, աշխատենք։ Երիտասարդությունը կարողան աշխատի իրանք, թեկուզ եւ ժամանամերձ գյուղում ենք ապրում, թեկուզ եւ։ Բայց ինչ որ բան կարողանանք, աշխատենք մենք մեր երեխաներին, մեր գործունեությունը կարի, մեր վարկերը կարողանանք։ Կարողանանք։ Չկա, հա, աշխատատեղի խնդիր կա այստեղ։ Այո, կա։ Շնորհակալություն։ Ձեր անուններն էլ կասեք։ Ձերը։ Սա իմ անունը Սեդայա։ Ինչի ան։ Լարիսա Անտոնյան։ Լարիսա Անտոնյան, ձեր ազգանունը։ Ամիրյան Սեդայա։ Սերոկ մնա։ Ամիրյան Սեդայա։ Ամիրյան Սապարյան։ Նալբանդյան Անահիտ։ Նալբանդյան Անահիտ։ Շնորհակալություն։